Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր մենք քննարկում ենք կառավարության ծրագրի կատարողականը եւ թվերի այն լեզուն, որը շատերը ընկալում են, բայց նաեւ ոչ տնտեսագետների համար բարդ է վերլուծությունը, այս իմաստով շատ չեմ կենտրոնանա թվերի լեզվին, այլ կփորձեմ նաեւ քաղաքական գնահատականներով այս ծրագրին փորձել ուղղվածություն տալ։ Նշեցինք, որ համախառ ներքին արդյունքը 2020 թվականին 7.6%-ով անկում է ապրել։ Այստեղ արդյունաբերության տոկոսը 1.5%, գյուղատնտեսությանը 4% անկում, շինարարությանը 6.6% անկում, ծառայությունները 9.2% անկում եւ այսպես շարունակ։ Ամենամեծ անկումը գրանցվել է երկրորդ եռամսյակին։ 13%-ից ավել անկում ենք ունեցել։ Այս թիվը 7.6%-ը շատ է թե քիչ։ Որպեսզի դա հասկանանք, պետք է համեմատենք մյուս երկրների հետ։ Համեմատության համար, օրինակ, Ֆրանսիայի տնտեսությունը 10%-ից ավել է անկում ապրել, Իտալիան 10%-ից ավել է անկում ապրել, Իսպանիան 10%-ից ավել է անկում ապրել, Միացյալ Նահանգները, եթե չեմ սխալվում, 8%-ի կարգի, եթե չեմ սխալվում, կա, բայց նաև Չինաստան, որը 1% աճ է ապահովել։ Այսինքն, սրանք թվեր են, որոնք մենք պետք է հասկանանք, մենք որտեղ ենք գտնվում եւ ինչ հեռանկար, ինչ տեսլական է սպասվում մեր տնտեսությանը։ Արդյոք մենք ճիշտ ենք օգտագործում մեր ռեսուրսները, թե անելիքներ շատ կա։ Կարծում եմ, որ բացի COVID-ից մեր տնտեսությանը ամենամեծ վնասը հասցրեց պատերազմը եւ մենք չենք կարող անտեսել պատերազմի հետևանքները եւ պատերազմի ազդեցությունը մեր տնտեսության վրա եւ հետ պատերազմյան սինդրոմը, որ բոլոր երկրներին հատուկ է, նաեւ հատուկ է Հայաստանի Հանրապետությանը։ Մենք պետք է օգնենք հաղթահարել հետ պատերազմյան սինդրոմը, որպեսզի ունենանք տնտեսության աճ, որովհետեւ առաջինը մեր գլխում պետք է փոխենք սպասելիքները, նոր հետո կարողանանք գործողության մեջ դա անել։ Այս իմաստով ես մի քիչ թույլ տվեք շեղվեմ այս ծրագրի կատարողականից։ Մենք պետք է դասեր քաղենք մեր պատմությունից, որպեսզի հաջորդ քայլը լինի հստակ եւ ճիշտ, եւ մենք պետք է կարողանանք օբյեկտիվ իրականության մեջ գնահատել ներկա մեր իրավիճակը, մեր ժողովրդի հոգեվիճակը, մեր սպասումները։ Մենք ոչ թե պետք է իշխանություն ու ընդդիմություն խաղանք, մենք պետք է օբյեկտիվ իրականության մեջ տեսնենք ինչ է կատարվել եւ ինչ խորհուրդներ կարող ենք տալ մեր հասարակությանը, ինչ ուղղություն տալ մեր կառավարությանը տնտեսության զարգացման համար եւ ընդհանրապես մեր հաջորդ քայլի համար։ Այս իմաստով ես երկար մտածեցի, որ եթե ես մեր պատմության մասին խոսեմ, երկար կտևի, ճիշտ ասած ես չափածոյի եմ վերածել այս պատմությունը, եւ եթե ձեր համբերությունը չի շահագործվի, թույլ տվեք չափածո ձևով պատմությունը հիշեցնել եւ ասել այն, ինչ որ կցանկանայի ասել։ Սա ես եմ ստեղծագործել Քրիստոսից առաջ 9-րդ դարում մի ողջ ժողովուրդ իր պարն էր պարում, ուսուսի տված, բռնած ձեռք ձեռքի, հող ոտքի տակ, ծիրանափողի ու թմբուկների ձայների ներքո հայ ժողովուրդը իր բնորանում, Վանալճի մոտ հենց Տուշպավանում իբրև պետություն հիմնեց Ուրարտուն։ Եվ այնուհետև 6-րդ դարում մեծ հայքը իբրև հայոց պետություն եւ պարթևական թագավորության եւ Հռոմի դեմ եւ թե մեդական թե Աքեմենյան հզոր տերության ճնշումների տակ պայքար մղելով իր անկախության կնիքը դրեց որպես պետություն։ 7 եւ կես դարում Երվանդունիներ, Արտաշեսյաններ, Արշակունիներ թագավորական հզոր տոհմերով Տիգրան Բ. Մեծի առաջնորդությամբ իր աշխարակալ տիրակալությամբ Սելևկյանների պարթևների դեմ տասնամյակների սուր մրցակցությամբ հասավ հաղթության։ Քրիստոսից հետո 5-րդ դարում մեծ հայկը պարտվեց ներքին թշնամուն եւ 4.5 դար առանց պետության բնիկ հայերը եղան ցիրության եւ մեր պատմության քարուղիներում հայոց արգանդը դառնությամբ բեղուն ծնեց ու սնեց Մայր Հայաստանում Սուրբ Բագրատունու տոհմը մեծանուն։ Մեր թվարկության 9-րդ դարում, թե Հայաստանում, թե Վրաստանում, հզոր այս տոհն էր տիրություն անում արքայանիստը մեր Բագարանում։ 11-րդ խառնակիչ դարում հայ իշխանները նոր դավ են դավում, ապավինում են դրսի թշնամուն, երկիրն առնածոր մաս-մաս են անում,
Օ հայ աստված, որ երրորդ անգամ կրկին ու կրկին հայ թագավորին մատաղ են անում։ Ինչ է թե իրենց թագավոր կարգեն։ Իմ Սուրբ Կիլիկիա Ռուբինյանների իմաստուն փառքով ու երկնավորի կյանքով գեղեցիկ կերտեցիր հրաշք թագավորություն, Սուրբ Նշխար Շամբերանում, մեր սրտից դու չես հեռանում արդեն քանի դար, կարոտի ցավին մենք չենք դիմանում։ Օ հայ աստված, ինչ դժբախտություն, եւս 6 դար առանց պետություն։ Ու խարխապելով մթության քողում, արնակամ եղած հայոց սուրբ փողում ու մաքարելով կրվով անդադար ջարդերով հասան 20-րդ դար։ Սուլտան Համիդից դեռ նոր ազատված երիտ թուրքերի թակարդը ընկանք։ 1.5 միլիոն անմեղ զոհերի, հայ մանուկների, կանանց, ծերերի արյունով հեղվեց հողը երկրային։ Օ հայ աստվածներ, ուր էիք նայում, ինչպես պատահեց թուրք ավազակը անմեղ հայերի տունը ավերեց, ջնջեց ու գերեց հազար հազարով, ողջ ազգս մորթվեց, երկնային ցասուն ինչու հապաղեց։ Ու դեռ դա քիչ էր, հենց դարավերջին ԱՀԵ-ը երկրաշարժ իր սև գործն արեց, 25,000 հայեր կոտորվեց։ Առաջին, երկրորդ, երրորդ պետություն վերածնված հայ տեսակ իմաստուն, Փյունիկից հառած, դաղված սրտերով պետություն կերտած, դու քզոր այրեր, մեզ ականջ արեք, բավ է տարապենք, թե միաբանվենք, մեկ բրունզ դառնանք, թագավոր իշխան, պարզ քաղաքացի, մեկ կամքով զարկենք, հաստատ կհաղթենք։ Հիմա ճիշտ պահն է միաբանվելու, աշխարհը խառն է, ժամն է գործելու, մեր պատմությունից դասեր քաղելու, հին սխալները չկրկնելու։ Հեյ առաջնորդներ, խել խելքի որ տանք, ուսուսի որ տանք, սարեր շուր կտանք, մեծով ու փոքրով Արցախ, Հայաստան, սփյուռք միասին հասնենք Մասիսին։ Այս չափածո ստեղծագործության իմաստը մեր անցած պատմությունից դասեր քաղելն է, որը ցավոք մենք այդպես էլ չենք կարողանում, եւ այսօր էլ ամենադաժան ճշտամանքը հասարակության մեջ կարողացել ենք կերտել։ Հայը հային այլևս միայն թուրք է ասում, դավաճան, թուրք, չես հասկանում։ Մենք ուր ենք գնում եւ այսպես շարունակելով ինչ պետություն ենք ուզում կերտենք, ինչ տնտեսություն ենք ուզում ունենալ, ինչ կրթական համակարգ ենք ուզում ձևավորենք, ապելությամբ ինչ առողջապահության մասին կարող է խոսք լինել, ապելությամբ, սիրելի հայրենակիցներ, պետություն չեն կառուցում։ Եվ մենք այս ճամփաբաժնին պիտի կարողանանք գնահատենք մեր տեղը պատմության քառուղիներում։ Պետք է վերադարձնենք հայոց փառքը, պետք է մենք կարողանանք մեր սերունդների աչքերին ուղիղ նայել, հստակ նայել, եւ եթե մենք Ռոմի պատին կոլիզեի չհասած տեսնենք հսկայական քարտեզներ, որտեղ ամենամեծը Արմենիա գրված տառերով պետությունն է, այսօր մնացել ենք մի բուր պետություն եւ շարունակում ենք հալածել ու այս դրախտաբայրը վերածել դժողքի։ Ավարտում եմ խոսքս, համարում եմ, որ մենք պատրաստ ենք կերտելու ուժեղ եւ հզոր Հայաստան։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Լուսավոր Հայաստան խմբակցության անունից ելույթի հայտ է ներկայացրել խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։